Քոչարյանս, Տավուշի մարզ գյուղ Ոսկեպարից եմ, ունեմ 3 երեխա, ես ուզում եմ բնակվեմ Ոսկեպար գյուղում ու ուզում եմ, որ շնորհակալ լինեմ Էրիկ Շահբազարյանին։ Էրիկ Շահբազյանն է ձեր հովանավորը։ Այո, իրանից շնորհակալ ենք, որ օգնում է, մենք անասունը առել ենք ու ես ուզում եմ, որ ավելի շատացնեմ ու գյուղը չլքեմ, մնամ ստեղ գյուղում։ Իսկ այս սահմանազատումը որոշ մարդիկ այսպես հուզվել էին, նեղվել էին, որ գյուղին վնասա, ձեզ չի նեղացրել։ Ինձ չի հետաքրքրում, իմ պապերը, իմ քեռին այս հողում զոհվել են ու ասենք ես ոչ մտածում եմ ոչ մի բան։ Մինչև կյանքից վերջ ինչքան էլ պետք է լինի, ես ստեղ էլ մնալու եմ։ Դաժե գնացել եմ Ռուսաստան, ապրել եմ 5 տարի այնտեղ ու թողել եմ, ընտանիքս վերցրել եմ, եկել եմ ստեղ։ Հա, շատ լավ, էստեղ շենացնեք, էստեղ ապրեք, կովը էս ա։ Ոնցն ա, դուք եք հավանել, ձեր սրտով ա ամեն ինչ։ Այո, լավն է։ Հա, շատ լավ, կթվում ա հիմա։ Բալիկները կաթ սիրում են։ Այո։ Դուք որոշել եք անասնաբուծությամբ զբաղվեք այստեղ։ Ուրիշ աշխատանք։ Ուրիշ աշխատանք նոր էս մի 2 ամիս կլինի աշխատում եմ, մեր գյուղում աշխատանք կա, աշխատում եմ։ Սմենով մի օր սմենի եմ, երկու օր տունն եմ։ Հա, երրորդ բալիկը ասեցիք էստեղ չի, մորաքույրի տուն ա գնացել։ Հա, ես էլ եմ ուզում մեր Էրիկ Շահբազյանին եւ իր ընտանիքին շնորհակալություն հայտնեմ, որովհետեւ արդեն բազմիցս ընտանիքներ Հայաստանում օգտվել են իր առատաձեռնությունից։ Ուզում եմ, որ Աստված օրհնի այս կովը մեկը 1000 դառնա, հաջորդ անգամ որ գանք արդեն ունենա ձագեր եւ շատ-շատ ձեր գոմը լցվի։ Շատ շնորհակալ ենք ձեզ։ Երեխեք ջան, հաջող ձեզ։ Հաջողություն։